Արմենիան Հայաստանի պետական հերոստական ջրերու հերթական թողարկումն է փարեցեցի։ Թիմադրության մարտիկներ Մելինե եւ Միսակ Մարուշյանները կվերահողագավորվին Պանթեոն։ Արմենիան Հայաստանի զավակները Անահիտ Մարտիրոսյան։ Արմենիան Հայաստանի հայերը հարցին շուրջ։ Ֆերդուի ճանապարհի հարցը կքննարկվի Եվրոպայի խորհրդի խորհրդանանգի հաշվողին մեջ, ինչ ակնկալիքն է ծավալվել Արցախին մեջ։ Միացյալ Նահանգների կազմակերպության մարդիրավունքներու հանձնակատարը կարևորել է ֆերդուի ճանապարհով ազատ տեղաշարժը եւ բնակչության հումանիտարացիացիան զերծ պահիլը։ Ֆրանսո քաղաքական գործիչները կոչ կունեն աջակցել Արցախին։ Այսօր Ընտազգացյանի հիշատակի օրն է։ Ազգային պատգերասրահի մեջ վերաբացվին Հովհաննես Այվազոս ցուցասրահները։ Թիմադրության հայ մարտիկ Միսակ Մանուշյանը կհողագավորվի Պանթեոն։ Հաստատել է Էմանուել Մակրոնին քով կանգնած Ֆրանսիայի ներզրուցակիցն այս շաբաթ օրը։ Պանթեոնացումը տեղ ունենալու 2024 թվականի փետրվարի 21-ին։ Միսակ Մանուշյանը կհողագավորվի Պանթեոն, կհաստատի Էմանուել Մակրոնի խորհրդականը։ Նախագահը պետք է պաշտոնապես հայտարարի իր որոշումը այս կիրակի։ Հունիսի 18-ի ուղերձություն 3-ամյակի կապակցությամբ կհայտնի Մանուշյանը Պանթեոնին մեր աջակցության կոմիտեի հիմնադիրի Ժան Պիեր Սակունը։ Պանթեոնացումը տեղ ունենալու 2024 թվականի փետրվարի 21-ին Միսակ Մանուշյանի մահապաշտպան 80 տարի անց։ Նրանք ուղեկցե կինը Մելինեն, ով նույնպես թիմադրող էր։ Թիմադրության հայ մասնակիցը ծրփակալվել է 1943 թվականի նոյեմբեր 16-ին եւ մահապաշտը ենթարկվել 1944 թվականի փետրվար 21-ին թիմադրության 21-ալ մասնակիցներու հետ՝ Մոն Վալերյան եւ Սուրեսնես։ 1915 թվականի Արմենիան Հայաստանի մեջ հայերու դեմ իրականացված ցեղասպանությունների ետք Ֆրանսիայի մեջ ապաստանելով Միսակ Մանուշյանը ստեղծեց Մանուշյան խումբը։ Օտարիկա թիմադրության մարտիկներու այս խումբը, որը մոտ Ֆրանսիայի կոմունիստական կուսակցությանը թիմադրության ամենաակտիվ զինվաշարժումներն է։ Միսակ Մանուշյանի կինը Մելինեն թաղված է Փարիզի քով գտնվող Յուրի Գերեզմանատանը։ Նա վերապրել է նաև հայերու դեմ իրականացուցած ցեղասպանությունը 1945 թվականին անոր հետ եկավ Ֆրանսիա եւ միացավ թիմադրությանը։ Մահապաշտն անմիջապես առաջ ամուսինը անոր հուզիչ նամակ է գրել։ Երջանկություն անոնց, ովքեր կհետևեն մեզ եւ կճաշակեն վաղվա ազատության եւ խաղաղության խաղցությունը։ Վստահ եմ, որ ֆրանսիացի ժողովուրդը եւ ազատության բոլոր մարտիկերն արժանապատվորեն կհարգեն մեր հիշատակը։ Դուք ժառանգներ եք ֆրանսիական ազգություն, մենք ատոր արժանի էինք։ Անահիտ Մարտիրոսյանը, Անահիտ Չոկատի հրամանատարը ծնվել է 1871 թվականի լեգենդար Չարլուխ գյուղը։ Հայկական եզրակին մեջ, որը հայության եւ աշխարհին տվել է խորհրդային միության երկու մարշալ՝ Հովհաննես Փաղրամյան եւ Համազաս Փափաջանյան, 12 գեներալ, 7 խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միության հերոս։ Եվ ահա հերոսներու էստաֆետը վերցնել է Անահիտը, խտացնելով հայրի մարտական ու անկախ հոգու հատկությունները։ Իսկ մինչև այդ հայուհին անցնել էր թժողքի բոլոր բարունակներով, փորձությունելու փովը, որպեսզի հայրենիքի համար օրհասական պահին հնչեցնեն պայքարի ու աղթանակի մարտակոչը։ Փակվի մեջ արբելով ամենօր սարսափելի դեպքերու մասին կլսեին ու կականատես կլային։ Էրգան հետ կորոշեն վերցնել երեխաներն ու քալ Հայաստան։ 1989 թվական հոկտեմբեր 27-ին Արավոտյան ճանապարհ կընկնեն։ Երկու թաղամաս ալ չեն անցել հյուրանց շենքեն եւ վայրի ավազակախումբը, որում է հյուրանց արևային տղանալ էր, կկտրեն անոնց ճանապարհին։ Երկու որդիները եւ յուրաշկի առաջ կխախտեն Էրիկը, Վիկտորին։ Անահետը եւ որդիները հրաշքով ըգվելով կհասնեն Օթակայան, ուր կեմերս Փալտիկյո ինքնաթիռով կմեկնեն Երևան, ուր կյալ կտեղափոխվին Փակատաշեն քյուղ Անահետի ծնողներու քով։ 1991 թվականի հոկտեմբերին թողնելով երեխաներու ծնողներուն քով գմեկնի առաջինքից վրեժ լուծելու հավաքականը գմերժեն զինքը տարիքեն շատ ավելի փոքր 24 տարեկան 45 կիլոգրամ Երևանու պատճառով, սակայն ադրբեջաներին իմանալու շնորհիվ նա կկարողանա մեկնել մարտի թաշտ որպես փուշքույր։ Մարտական երկ եւ ապակին 600 փրկած 13 տղաները ստեղծված Հավանայի Չոգադը, որը կգտնվեր Արկածի Թադևոսյանի ենթակայության ներքո։ Պարքև Սրբազան Չոգատին կցեց նաև Ռուսաստանի ժամանակ Սուրբ Խաչի 14 նվիրալներու խումբը, այդ գեպցը ավելովելով հետախուսական Չոգատ։ 1992 թվական ապրիլին Անահիտ Մարտիրոսյան ղեկավարից Անահիտ Չոգատը նույն թվականին հանջող հակառակորդի թրմփոնան սպասելի դիրքավորվեցավ եւ կատաղի թիմադրություն ցույց տվավ։ Անահիտ Չոգատին հաջողվեցավ հակառակորդի շրջափակումին մեջ գցել եւ 14 հոգու քերեվարիլ։ Անոնց թվին Անահիտի փակվի հարևաններ, ում հայրն ադրբեջանցի էր, մայրը հայ։ 1993-ի օգոստոս 26-ին Մարտակերտ Քաջարի հայ ու կողքին արգպ կվայթի, ինչեն երկն աշուջ 6 ամիս կգուրանա։ 1992-ին 1994 թվականներում Մարտիրոսյանը մասնակցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի Մաղավուս, Կարմիրավան, Մեծշեն, Հորաթախ, Թրմբոն եւ այլ շրջանի ինքնապաշտպանական ազգագրական մարտերուն, քանի մի անգամ վիրավորվել է։ 1994 թվականին ծառայության կազմի Հայաստանի Հանրապետության զինվաճուշեր։
Անահիտ Մարտիրոսյան 2010 թվականին պարգևատրվել է արիության մեդալով, 2014 թվականին հայրենիքի մատուցած ծառայություններու համար երկրորդ աստիճանի մեդալով, բայց իրականում ամենեն սուրբ պարգևը մեր հերոսու համար հող հայրենին ու անոր հերոսափառ պայքարն է։ Հին հայկական զարդերը հայտնի են բարձրավորումներ եւ տարբեր նյութերի օգտագործմամբ, այդ թվին ոսկի, արծաթ, բրոնզ եւ թանկարժեք քարեր, ինչպիսիք են սուտակը, զմրուխտը եւ ադամանդը։ Հնագույն հայկական զարդերը ուքանի մի հիմնական հատկանիշներ կպարզվի հնագույն հայկական զարդերը բարձր են գնահատվել գեղեցկությամբ եւ արվեստությամբ։ Այսօր այն կհամարվի հայկական մշակութային ժառանգության կարևոր մաս եւ մինչեւ օրս կարտադրվի ժամանակ եկից հայ զարդագործներու կողմեն։ Հիմնական զարդերը հաջող խորհրդանշական նշանակություն ունեցել, օրինականից մեծ շատերի վրա պատկերված էր արևի խորհրդանիշը, որը կհամարվեր կյանքի եւ էներգիայի աղբյուր։ Հայ խորհրդանիշները գներարային խաչեր, աստղեր եւ կենդանիներ, ինչպիսիք են արծիվներն ու առուձները։ Հակական զարդերը տարբերվին ոճով եւ դիզայնով կախված ծածկ շրջան են։ Օրինակ լորուսիստային շրջանի զարդերը հայտնի են եղել արծաթով, իսկ Տերսունիքի հարավային շրջանի զարդերն ավելի շատ ոսկի է, թարկարժեք քարերը կպարունակեն։ Հետագա պատմություն կարող կապված է Օրմեայի եւ Արմեայի հետ։ Օրմեայի հազարամյակներած աշխարհի ժողովուրդների մեծ մասը հայրուն եւ հայրու երկիրը կանվանային Օրմե կամ Արմե։ Այս մասին նաեւ կվկային ու արտուական արձանագրությունները։ Առաջին աշխատանքի հիմքն ու արտուական ժամանակաշրջանի օցակերպ գլխիկներով բրոնզե թևնոցն է, որն այսօր կգտնվի Թիլիջանի երկրագիտական թանգարան պատկերասրահը։ Օրմեն ստեղծվել է պատմության հարուստ եւ մոռացված շերտերը յուրովի արտացոլելու առաքելությամբ, վերաբերեցնելով զարդերի հնարավորություն կդրվի քնալ դեպի մոռացված արմատներ եւ անտեղեն վերադառնալ սեփական արժեքներով սնված։ Եվրոպայի խորհրդի խորհրդանագավի Աժողովի Ատեմ Պերտոյի ճանապարհի հարցը քննարկելու որոշումը դրական կքննատեմ։ Այս մասին News Gedem-ի թղթակցին հետ զրույցի ընթացքին ասել Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քեղամ Ստեփանյանը։ Անրոք արձակով պետք է փանաձև ընդունվի փակվի շրջափակման պատճառով ստեղծված հումանիտար իրավիճակի վերաբերյալ, անհատացրելու է իրականությունը։ Փակվի իշխանության նկատմամբ պատշաճ միջազգային ճնշում չի կործադրվի։ Սա փակվին թույլ կուտակուրծել անպաշելիության եւ ամնաթողության պայմաններուն, հավելել է ան։ Ստեփանյան վստահ է, որ փակվի իշխանությունը չի հասկանա կոչերու լեզուն եւ քանի դեռ յուր մաշկի վրա չի զգա հանցավոր գործունեության հետևանքները կշարունակեն նույն ոգով։ Անոր խոսքով պաշտպան պատասխանը կարող է լալ փակվի դեմ պաշտամիջոցներու կիրառումը, միայն իրադարձությունների նման զարգացման պարագայը փակուն կրնավել անել յուր պահվածքը։ Ստեփանյան հիասթափությունը հայտան Եվրոպական միության վերջին քննարկումներու կապակցությամբ, որը ելնելով ընտեսական շահերեն ծերուն փակ կմնա փակվի դեմ պաշտամիջոցներ կիրառել են։ Արցախի մարդիրավունքները պաշտպանը սավ ու էներգետիկ ճգնաժամի պատճառով Սարսանքի ջրամբարին հետ կապված իրավիճակը կմոտնա էկոլոգիական աղետի, ռեսուրսները քանի մի անգամ նվազել են։ Եթե իրավիճակը շարունակվի նույն տեմպերով, ապա ցմերը Արցախի էներգետիկ ճգնաժամի կփախվի։ Նույնիսկ հայտնել, որ Եվրոպական խորհրդանի խորհրդանական վարժողովի զեկույցի մեջ այս հարցը ևս կշոշափվի։ Մեկ անգնկալ ենք, որ փակվի վրա ճնշումը կկործադրի, որպեսզի մարդը չկանգնին ծրդարարության կամ սովի վտանգին առաջ։ Այս իրավիճակի մենք առաջին հերթին աջակցություն կակնկալ ենք Ռուսաստանին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային, Եվրոպական Միությունին, ասաց Ստեփանյանը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կպնդե, որ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը կարևոր է միջազգային կառույցների թերը բնիկ արցախցիների ճակատագրի հարցին շուրջ, բայց ինչպես ինքն կնշել փակվի իշխանությունն ընդունակ չեն հասկանալու մարդասիրական կոչերն ու արհամարելով ատոնք կիրականացնեն յուրաց մարդասպան քաղաքականությունը։ Արցախը պետք է հասկանա, որ միայն ինքն է յուր ճակատագրի դերը եւ յուր ձեռքով լուծում տալի է յուր բոլոր խնդիրներուն, հիշելով, որ զինքը փողոցն ու բարի վեր ստեղծած Հայաստան պետության նահանգմն է։ Ժնևի մեջ հունիսի 19-ին կմարվել է միավորված ազգերու կազմակերպության մարդիրավունքների խորհրդի 53-րդ նստաշրջանը։ Օրակակին երկրորդ կետի ներքո աշխարհի մեջ մարդիրավունքներու առկա իրավիճակի վերաբերյալ զեկուցով հանդես է եկել միավորված ազգերու կազմակերպության մարդիրավունքներու բարձր հանձնակատար Ֆոլկներ Հյուրքը։ Անդրադառնալով հարավային Կովկասի դատաշրջանին, ամասնավորապես Հայաստանի եւ Փակվի իշխանություններուն կոչել էր քաղաղության ջանքերը խարսխել մարդիրավունքներու վրա։ Հանձնակատարն ընդգծել է Պերթոյի ճանապարհով ազատ ու անվտանգ տեղաշարժելու եւ խաղաղ բնակչության հումանիտար ազատությանը ծերծ պահելու կարեւորությունը։ Ֆոկնե Թուրքը նշել է, որ միավորված ազգերու կազմակերպության մարդիրավունքներու բարձր հանձնակատարի քրասենյակը դարին ներշնակցեց դեր մուտք գործել հարավային Կովկասի դատաշրջանի դեֆակտո իշխանություններու արդյունավետ վերահսկողության տակ գտնվող տարածքներ։ Նա շեշտել է, որ մարդիկ ավելի խոցելի կդառնան միավորված ազգերու կազմակերպության մարդիրավունքներով զբաղվող կառույցների վերջափումի եւ անոնց կողմեն կանոնավոր մոնիտորինգի բացակայության պայմաններուն։
Թուրքը նաև շեշտել է, որ միավորված ազգերու կազմակերպության մուտքն է տարածքները հնարավորություն կուտա իրականացնել մարդու իրավունքներ ու քննադատումներ և լուծել մարդկանց կարիքները, ինչպես նաև օգնել վստահության ձևավորումին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կցանկանար միավորված ազգերու կազմակերպության հանձնակատարի զեկույցի մեջ կարդալ, որ թփող վստահության այլ ավելի գործնական քայլերու կոչեր, որը զսպելու էր փակ իշխանությունների ռազմատենչ չէ ցեղասպան քայլերը, վերականգնելու էր Արցախի բնիկների իրավունքները։ Միանհամայն դար օգնությունը հարցի լուծում չէ, այլ ժամանակավարի միջամտություն է, իսկ տարածաշրջանը կայուն խաղաղության ու զարգացումին կարիք ունի։ Ֆրանսիական Le Figaro-ը պարբերական հրապարակել երկրի հանրապետական կուսակցության ավելի քան 173 փոխանցելու սենատորների եւ տարածքային մարմիների ընդդրված ղեկավարներու կոչը, կանխելու Արցախի ծրագրված վախճանը եւ տարածքի բնակչության ջարդերը ենթարկվելու վտանգը, ըստ մասին քրերը լուրերը, քաղաքական գործիչներով տարածած հայտարարության մեջ մասնավորապես կասվի. Սատագնապի հազանգ է, որ մենք ուզենք բարձր ցուցել աստեղ։ Սատագնապի աստակի անոնց համար, ովքեր չեն ցանկանալ լրիլ ընդդեմ Արցախի հանրապետության ինքնորոշումին ծրագրված վախճանի եւ ատարածքի հայ բնակչության զանգվածային սպանություններու վտանգի։ Հայաստանի 2020 թվականի աշտանը փակվի տարած հաղթանակին յետք հայտնվել է խիստ ուրացված եւ խոցելի վիճակին մեջ։ Այդ ժամանակին ի վեր փակվի ռեժիմի հետ Հայաստանի խաղաղության միջված բանակցությունները տեղի կունենան ուժերուլի ակատար հավասարակշռության պայմաններուն։ Ռուսաստանը դե ֆակտո եւ դեռ ուրիշ դաշնակից փակվի իշխանությունը, ինչպես օրերաճ այդ մասին հիշեց Սուսերել Ամալիևը 6 ամիս շարունակ ամարտկեն շրջափակում կիրականացնել Արցախի հանրապետության չգրաված հատվածի նկատմամբ սովի ենթարկելու եւ անտեղ ապրող 120 000 հայերուն վտարելու բացահայտ հայտարարված հավակնությամբ։ Ռուսական խաղաղապահները, որոնք երաշխավորելու են Հայաստանի եւ Արցախի միջև ազատեղաշարժը, փաստացին նաեւ մտագարումները ի ցույց դրեցին յուրաց անկարողությունը։ Փետրվար 22-ին արտադրության միջազգային թատանի կայացած անհապաղ շրջափակում պարտավորեցնող որոշում Իլհամ Ալիևի համար մնաց անհետևանք։ Մնալով միայնակ եւ առանձնահատկության կերպ զինված փակվի իշխանությունների ռազմատենչ ու պահանջադիրական կրտումների թեմ հանդիման Հայաստան այժմ կփորձե փրկել իր սեփական տարածքային ամբողջականությունը։ Այս համատեքստին մեջ հանդես կգանք Ֆրանսիա Հանրապետության նախագահ ուղղված պաշտոնական կոչով։ Ֆրանսիան կրնամիջամտիլ, Ֆրանսիա միջամտելու է։ Մենք պարտավոր ենք ատնել, որովհետև ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի հայերը ոչ միայն գմամնավոր են ժողովրդական արժեքները, այլև ստանձնել մեզի համար ընդհանուր քրիստոնեական կամշակութի տարաչապահի թեր։ Պարտավոր ենք ատնել, քանի որ այդ կթելադրի պաշտպանելու մեր պատասխանատվությունը, որը կփխի 2025 թվականի միավորված ազգերու կազմակերպության գլխավոր անսամբլեայի հարցով ստանձնած մեր պարտավորություններեն։ Կրնանք եւ պետք է միջամտին կրկին հրավիրելով միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդուն իստ ընթացող բանակցությունների շրջանակը վերափոխելու համար։ Քանի որ ընդունել այդ բանակցությունները այնպես ինչպես ՆԱՏՕ-ն ընդհացել է միջև Քիշնև, այսինքն Ֆրանսիա վարեմուտքի վրա այն հանելով Արցախի հայերուն վերստին լքելու պատասխանատվությունը, ինչպես ժամանակին լքել են Կիլիգիո հայերուն, կնշանակի համացանել մոդալոտ պատերազմին Հայաստանի եւ Թաթաշրջանի ապակայանացումին, ինչը վտանգավոր է մեզ փոլորիս համար։ Աշխարհին մեջ, որտեղ կործանիչ եւ ծավալաբաշտ ուժ են առաջընթաց կարծանագրեն, Ֆրանսիան կարող է եւ պետք է հանդես գա հայ-ադրբեջանական բանակցություններու հավասարակշռությունը վերականգնելու նախաձեռնությամբ։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այս խոսքերն Արցախի ազգային հերոս ֆիզիկոս ռազմական գործիչ Լեոնիդ Ազգաջանին է, մարդ, որը մինչև կյանքի վերջին րոպեն պայքարեց այդ քաղաքային համար։ Ազգացյան առաջիները ներովությունականներու ցույցերու ժամանակ արդեն հասկացել է, որ այդ ամենը վերածվելու է ընդունված պայքարի եւ իր ընկերներու հետ սկսած զենք պատրաստել։ Արցախյան շարժման առաջինից կորերը մասնակցել է ազգենասնակրական պայքարին։ Լեոնիդ Ազգաջանի ռոհանկուսակցականը լալու սկզբունքին հավատարիմ է մասել մինչև կյանքի վերջ։ Արտասահմանցի ծրագրային հարցին թե նա ինչ քույնի, այսինքն ինչ կուսակցության գահար է, Լեոնիդ Ազգաջանը ծնկաչոք վերցուցել է փուր մոհող եւ ըստել է, որ ա դե յուր քույնը հայ զինվորը երկակավորում չունենալու է։ Լեոնիդ Ազգաջանի հետագային յուր ճակատագին ամբողջությամբ վերջնականապես կապել է Արցախի ազատամարտի հետ, սկզբին կորցելով Շահումյանի հանդեպ մարտակերտի շրջաներում հետ։ Արցախի ազատամարտին նոր թափաղորդելու նպատակով 1991 թվական հունիսին Հովսեփ Հովսեփյանի հետ միասին հաստեղծել ազգագրական բանակ-ռազմական կազմակերպությունը, որը թեգուզ միայն Հայաստան Արցախ Արևմտյան Հայաստան ջիգերու հիմնադրումի իմաստով նոր որակ էր հայ ժողովրդի գոյամարտին ծառայակրված շարժումներով շղթային եւ որը գլխավոր հրամանատար մնաց միջև յուր կյանքի վերջը։ Լեոնիդ Ազգաջան 1992 թվական հունիսի 21-ին Մարտակերտի շրջան Տոնաշենքի ուղի մոտ զոհ քնած շտամուտ թավադրի կրակոցներ են։ Հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջնասիճանի շքանշանով։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ամեն տարի գիշեր եւ գնշել Լեոնիդ Ազգաջանի ծննդյան մահվան օրերը։
Հայտնազգացյանը հայ նորագույն պատմության փայլուն թեմքերն են մարդ, որը կարողացավ միավորել լեզատատենչ ուժերի մի թրոշի տակ և ստեղծել ազատագրական բանակը, որի միջով որոշ լեգենդ է Արցախյան ազատագրական պայքարի պատմության մեջ։ Այստեղ ձևավորվեցավ հայկական բանակի մարտական ոգին ու իրական ժողովրդի, որը անցել է բարձր պատասխանատվություն արտաքին ժամանակ հատուկ մարզիչներու կողմել։ Ուրախությամբ և հպարտությամբ նշենք, որ հրահանգիչ Արևմտյան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանն էր, ով անցավ աջոգադի ողջ մարտական ուղին։ Լենոնիդ Ազգաձյանի մասին պատմող ռեպորտաժը կրնակի Տերմերվեստեն Արմենիա TV YouTube-ի անեջով։ Ունից 22-ին Հայաստանի ազգային պատկերասրահի մեջ կվերաբացվի աշխարհահռչակ Հայ Ձովանը Գարեջ Հովանես Այվազովսկու ստեղծագործությունների մշտական ցուցադրությունը, որը ընդգրկե վարպետի ծավալու ու գեղարվեստական արժեքով աշխարհի մեջ կարևորագույն հավաքածուներին մեկը։ Ազգային պատկերասրահին հայտնել, որ վերանորոգված և արձականացված սրահներում մեջ հարուստությունը կներկայացնի շուրջ 50 գեղանկարչական և գրաֆիկական երկեր, հայկական և աստվածաշնչյան թեմաներով գդավներ, խաղ ու քնարական խռովահույս ու փոդրկորդ խորհրդավոր կողով պարարված գիշերային ծովի տեսարաններ։ Լրու ավարտին կունք կնդրին հայ ժողովրդական երգ «Անուր սիրուն խորհրդիար» Սասուն անսամբլի կատարմամբ։ Մացեք, բարյավ։